եթե անձի նկատմամբ գրավ կիրառվում, չի կիրառվում, այսինքն առաջացյալի դատարանը, եթե անձը միշտ մեր նկատմամբ գրավ կիրառել եւ գրավ չի կիրառվում, ինքը իրավունք ունի բողոքարկել դերակնիչ դատարանը։ Բայց եթե անձի նկատմամբ գրավ է կիրառվում առաջացյալի դատարանի կողմից, ապա մեր օրենսդրությունը չի նախատեսում, որ այդ որոշումը կարող է բողոքարկվել դերակնիչ դատարանը։ Տվյալ դեպքում դերակնիչ բողոք բերել էր, ինչպես դատախազությունը, այնպես էլ այդ գործով դժոխ ճանաչված անձի հաստատաբաններն էին փոխվել։ Եվ վերակնիչ դատարանը խախտելով մեր քրեական դատավարության միջազգային գիրքը, հերիք չի այդ հողոքները ընդունել էր քննության, նաև վերացրել էր գրավը և կրկին կալանավորել Թաթուլ Շուշանյանին, այն պատճառաբանությամբ, որ եթե ինքը մնա ազատության մեջ, ապա կարող է խոչընդոտել քննությանը կամ թաքնվել քննությունից։ Այն դեպքում, երբ որ ինքը 20 օր ազատության մեջ է, մինչև վերակնիչ դատարանի որոշումը տեսնելը, եւ ոչ թե տեսական դատողություն, այլ գործնականում ինքը ցույց տվեց, որ ոչ մտադրված է թաքնվել, ոչ էլ խոչընդոտել քննության։ Նա կալանավորվեց եւ հիմա իր վերաբերյալ հերթական հերուրանքներն են ես հիմա հետեւում եմ լրատվական միջոցներին, վիրավորական եւ նաեւ անմիության կանխավորակացը խախտող տեղեկություններ են տարածվում։ Թաթուլ Շուշանյանը հայտարարել է ինձ հետ զրույցի ժամանակ, որ այս գործի հետևում, իր նկատմամբ հետապնդումների հետևում կանգնացել ՈՄՆ բարձրաստիճան պաշտոնատար անձին։ Կաշարքի մասով, թե ընդհանրապես ինչ ապացույցներ է հավաքել քննիչը, մենք հիմա կդժվարանանք ասել, որովհետև այս փուլում դեռ ամբողջ ծավալով չի որ մեզ ներկայացվում, բայց այն ինչ որ հիմա մեր ձեռքի տակ կա, դա գաղտնալուծումներ են եւ դա մի հոգուցություն։ Այո, ես հիմա ավելի շատ մանրամասներ երևի չարժե, որ հրապարակեմ, բայց գաղտնալուծում եւ մեկ անձնացություն, որը օգտագործվում է քննիչների կողմից, մասնավորապես երբ որ նրանք դիմում են դատարան, որպեսզի կարողանան դատարանը ժամկետի երկարացնել։ Ինչեր այդ քրեական դատարանի նախագծով ասիկ նախատեսված չի դրույթը, որ բողոքարկեն գրավի կիրառումը, այսինքն պետքա անպայման հստակ նշված լինի, որ կարող են կիրառել նաև դա, թե ցանկացած դեպքում, երբ որ համաձայն չեն առաջնայինի որոշման հետ, այդ թվում կալանքի հետ կապված կարող են բողոքարկել։ Չէ, ուրեմն քրեական դատավարության օրենսգրքից ուղղակիորեն հետևում է, որ գրավը ենթակա չի բողոքարկվում։ Հիմա ես այդ համապատասխան վերլուծությունները ունեմ իմ ձեռքիս տակ, եթե դուք հետո կուզեք, նկարեք, այդտեղ երկու էջի վրա վերլուծությունները տված են եւ կարծում եմ դուք էլ ծանոթանալով կարող եք համոզվել։ Ինչ որ դիքլոշում բան կա դրա հետ կապված վճռաբեկի կամ իրավական։ Չէ, գոյություն ունի հնուց եկած դատական պրակտիկա, որ դատախազությունը սովորաբար բողոքարկում է այդ գրավերի որոշում, գրավ իրարելու մասին որոշումները եւ վերակնիչ դատարանն էլ ավանդաբար ընդունում է քննության, թեև քրեական դատավարության օրենսգրքով դա նախատեսված չի։ Այդ հնուց եկած հարատավոր պրակտիկան այսօրվա դրությամբ շարունակում է գործել։ Այսինքն կարելի է նաև իրավական առումով այդ վիճարկել այդ հարցը, ինչ ատյանով հնարավոր է գործընթացը։ Դե առաջին մենք դիմեցինք վճռաբեկ դատարան, որպեսզի վճռաբեկ դատարանը, այո, իհարկե, դիմել ենք, որպեսզի վճռաբեկ դատարանը այս հարցի պատասխանը տա։ Եթե չէ, մենք կդիմենք նաև եվրոպական դատարան, այն հաստատ կբերենք, որ օրենքով չնախատեսված ընթացակարգերով է կալանավորվել վերակնիչ դատարան Թաթուլ Շուշանյանը։ Իսկ դա արդեն եվրոպական կոնվենցիայի հիմքոդվացի առաջին կետի խախտում է համարվում, եթե իհարկե մեզ հաջողվեց դա ապացուցել։